մենք երկրպագում ենք քեզ, սիրելի Հիսուս։ Եվ մենք ասում ենք, այո, ուրել որ գնանք, դու մեզ հետ ես։ Ուրել որ գնանք, դու մխիթարում ես մեզ։ Եվ միայն քո ներկայությունն է, միայն քո խոսքն է, միայն քո հոգին է, որ մեզ հաղթող անում։ Մենք փառավորում ենք քո Սուրբ անունը, Տեր։ Շնորհակալ ենք քեզ, Հիսուս, Թանկագին Աստված։ Շնորհակալ ենք, որ դու մեր հետ ես, ուրել որ գնանք։ Մենք էլ ուզում ենք քեզ հետ լինենք, Տեր, որտեղ որ դու կաս։ Փառք ենք քեզ տալիս, Տեր։ Շնորհակալ ենք քեզ, Հիսուս։ Սիրում ենք քեզ, սիրելի Հիսուս։ Պաշտում ենք քեզ, պաշտելի Հիսուս, արժանի Աստված։ Փառք է, փառք ես, Հիսուս։ Շնորհակալ ենք քեզ, Տեր։ Հալելույա, հալելույա։ Սիրելիներս, աղոթքի ժամանակ մի բան կար սրտիս մեջ վառվում էր, որ աղոթենք եկեղեցու շենքերի պաշտպանության համար, ու աղոթենք մեր կյանքի խոս եկեղեցու շենքի պաշտպանության համար, ծառայողների համար, հավատացյալների համար։ Գիտես, Մաթեոս 16-րդ գլխում գրված է, որ Հիսուս Քրիստոսը հայտնության վրա, երկնքից եկած հայտնության վրա կկառուցի իր տունը, իր եկեղեցին, իր մարմինը, եւ դժողքից եկած ոչ մի զորություն չի կարող հաղթել, չի կարող քանդել։ Բայց ես ու դու սրանում պետքա կանգնենք աղոթքի։ Գիտես, Աստված, որի անունը կանչված այս շենքի վրա, որի անունը կանչված այս տան վրա, որի անունը կանչված իմ ու քո վրա, անպարտելի է դարձրել։ Բայց մենք պետքա կանգնենք, աղոթենք, հրճակենք պաշտպանություն, սիրելիներս, հենց մեր եկեղեցիների շենքերի համար, որ ոչ մի բան չկարողանա հարվածի, հարվածելուց էլ չկարողանա վնասի, ու նաև իմ ու քո հավատքի վրա, սիրելիս։ Սիրելի Հիսուս, փառք ենք քեզ տալիս, եւ օրհնում ենք քո տված զորությունը, Տեր իմաստված, մեր կյանքերում։ Դու ասացիր, որ սատանայի ամբողջ զորության վրա ես իշխանություն եմ տալիս ձեզ։ Մենք այդ իշխանությունով քանդում ենք սատանայի եկած բոլոր ուժերը, բոլոր հնարքները, հակառակ ձեռագիրը Հիսուս Քրիստոսյանով։ Մենք մի ձեռքով զենքը կպահենք եւ մի ձեռքով կկառուցենք Հիսուսի անունով, եւ սատանա չի հաջողվի քո մոտ, ինչ որ գիշերցերեք կառուցում ես եկեղեցիների անդեպ, ինչ որ գիշերցերեք կառուցում ես եկեղեցիների շենքերի անդեպ, չի հաջողվելու Հիսուսի անունով, ինչ որ դու գիշերցերեք կառուցում ես, մենք հենց հիմա աղոթքի զորությունով քանդում ենք Հիսուս Քրիստոսի անունով։ Եվ ասում ենք, հեռացիր եկեղեցիներից, հեռացիր եկեղեցիների շենքերից, հեռացիր ծառայողներից Հիսուս Քրիստոսյանով, մեր վրա կանչված է Աստծո անունը, ամենակարող զորավոր Աստծո անունը։ Եվ դու անհաջողակ ես, սատանա, դու անհաջողակ ես, սատանա, եւ եկեղեցին, եւ իր ծառայողները, եւ Աստծո բանակը անպարտելիա Հիսուս Քրիստոսյանով։ Եղբորս, տեսիլքի ժամանակ, երբ որ դու քմծիծաղ ես տվել հավատացյալների արածի վրա, մենք ավելի զորավոր, գիտակցաբար մտնում ենք մեր կոչման մեջ, մտնում ենք պարգևների մեջ եւ քանդում ենք քո ամբողջ զորությունը դժողքից եկած Հիսուս Քրիստոսյանով։ Եկեղեցին տիրոջ տունն է, տիրոջ տաճարն է, և պաշտպանը նա է։ Շնորհակալ ենք, Տեր Հիսուս, փառք ես, Հիսուս, օրհնիր մեր հավատացյալ քուր և եղբայրներին, բարձրացրու նրանց հավատքը, որ չտկարանան։ Դեռ շատ գործ կա, սիրելիս, դեռ շատ բան կա, որ միասին պետք անենք, չանձնվես, չձանձրանաս, չթուլանաս։ Գալիս է փառահեղ ժամանակներ, գալիս է հաղթանակած ժամանակներ, և ես ու դու դա տեսնելու ենք մեր աչքերով, լսելու ենք մեր ականջներով, և վայելելու ենք տիրոջ հաղթանակը մեզ վրա, եկեղեցիների վրա, երկրի վրա լինելու Աստծո փառքը։
շնորհակալ ենք քեզ Տեր, փառք ես Հիսուս, եւ մենք սատանայի անհաջողությունը կտեսնենք, հավիտյանս հավիտենից, հալելույա, ամեն։ Ուրեն որ գնա, դու ինձ հետ ես միշտ, ուրեն որ գնա, չեմ ախենա չարից, կոց ու բա գավազանը մխիթանում են